Հիմա առիթը կա դու մեր ստուդիայի մեզ ես կուզենայի որպեսի դու դիմեիր մեր երիտասարդությանը հատկապես նրանք ովքեր այսօր այստեղ չեն եւ զենք ձեռքներին չեն կրվում թշնամու դեմ Ոչ միայն գթիմ իրենց, այլ գթիմ ամբողջ բնակչության, այս երկրի, Արցախին եւ Հայաստանին մասնակցին աս բայկարի մեջ ամեն մեկը թերմը պետք է կատարի, ինչ որ կնա պետք է ընե։ Մանավանդ պետք ունենք զինվորներ, որպեսզի խրամատի մեջ կանգնեն, գիշեր ցերեկ, որպեսզի աս հողը պահեն։ Ոչ միայն տղամարդկանց, նաեւ աղջիկներուն, ով որ կնա թեր ունենալ, թոքան դու սկսին աշխատի, որպեսզի հաղթենք, օրմա առաջ հաղթենք, որպեսզի օրմա առաջ խաղաղություն լինի եւ օրմա առաջ կարողանանք վերականգնեցնել աս երկիրը։ Մեր զորույցի ժամանակ քո արտահայտած այն միտքը, որ եթե Աստված մի առ Աստծի մենք հանկարծ կորցնենք Ղարաբաղը, մենք պետք է դարձնենք մեր ժողովրդի պատմության վերջին էջը։ Դու մնում ես այդ կարծիքին այսօր էլ։ Ոնչիշ։ Եթե Արցախը գործընցնենք, ամբողջ հայության եւ ամբողջ Հայաստանի ապակային վրա շատ բացասական ձևով պիտի ազդե եւ իրավունք չունենք պարտվելու։ Պիտի հիմա գիտակցենք այս բանին եւ ամենից ամեն ինչ անենք, որպեսզի հաղթենք եւ ինչպես որսի, որպեսզի օրմա առաջ հաղթենք, շուտ հաղթենք։ Mi fost covarian, vare jeloțe, am
անկատարման նայ։